Սատկած առյուսք շողի մանկլավի գձկնիկները, մկտիկները եւ նրանց նմանները հատուկ սպասում են որևէ պատճառի, ինչպես օրինակ Արցախի վրա բորենիների վերջի հարձակումն է, որ ոգևորված ժողովրդին մանդրահավաքի դուրս գալու կոչեր անեն։ Այ ընկեր ձկնիկներ ու մկնիկներ, Հայաստանը օրինական ընտրված իշխանություն ունի, որը ամեն ինչ անում է միջազգային հանրության ուշադրությունը Արցախի հարցի վրա կենտրոնացնելու համար։ Նպատակը արցախցիների իրենց անկախ հայրենիքում ազատ, անվտանգ ապրելու իրավունքի պաշտպանությունն է։ Եվ չփորձեք պխտորել ժողովրդի հոգին ու միտքը, միևնույն է, չի ստացվի, որովհետև մարդիկ լավ են հասկանում ձեր կեղծ հայրենասիրության տակ թաքնված ազգադավ նպատակները։ Դավիթ Ղամբարյան Խոսելով Քոչարյանը սերժական կույտի կողմից կազմակերպվող հանրավաքի մասին, նրա կարկառու ներկայացուցիչը, նախկին փոխնախարար, հանրապետական Արտակ Զաքարյանը գրում է. «Հուսով եմ, որ ապրիլի 5-ին մեր ժողովուրդը ինքն իրեն չի դավաճանի. Գոնե հիմա. Ժողովուրդը երբեք չի կարող ինքն իրեն դավաճանել. Ժողովրդին են դավաճանում, ինչպես դավաճանեցի 20 տարի անընդհատ, ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան». 20 տարի, ինչպես ժողովուրդն է ասում, կերակ ժողովրդի միսը, կեղեքեցիք, թալանեցիք, սպանեցիք, խապեցիք, թե հզոր բանակ ունենք, կոնսերվի բանկաներով սահմանեիք պահում, զինվորների հաշվին դղյակներ կառուցեցիք, բադեն-բադեներ գնացիք, սատկած առյուզների հեծակ, գողացակ ժողովրդի քվեն, թաղի խուժանին դարձրի գործոն, մի խոսքով ավազակների առելի ոհմակ, հիմա անմեղ ձևանալով ժողովրդին կանչում եք միտինգի, ուր գա, ում հորդորով, ում տեսնի ու լսի։ Իհարկե, ժողովուրդը իրեն չի դավաճանի ու հիր դարիշների հավաքին չի գնա։ Լյովա Եղիազարյան Բայց իրոք հալալա խախոլներին, բայցից առաջ մի պա անտեսեմ իրենց շնորհավորանքները մեր հակառակորդին, քանի որ խոսքս վերաբերվում է խախոլների հայրենասիրական դաստիարակությանը։ Զելենսկու հանդեպ ատելությամբ լցված ընդդիմադիրները, նախկին բռնապետ կորոպացված միլիարդատերերը, ամեն ինչ մի կողմ թողնելով միահամուռ, միասնական համախմբված պաշտպանում էին իրենց հայրենիքը։ Պետությունը պետականություն կորցնելու վտանգը միաձուլեց բոլորին, ինչն էլ բարձր է գնահատու միջազգային հանրությունը։ Շատ մեծ նշանակություն ունի միջազգային հանրության կարծիքը, ու տեսեք ինչքան երկրներ են ներգրավել հումանիտար և ռազմական օգնություններ տրամադրում Ուկրաինային, և ոչ միայն, նաև պետության հեղինակությունն է բարձրանում, քանի որ այդ ազգը համախմբված կողմ է խաղաղության։ Նույնիսկ Ուկրաինայում բնակվող ռուսներն են զենք վերցրել պաշտպանելու Ուկրաինայի սահմանները։ Այսօր Ուկրաինային բոլորն են հաշվի առնում, ուշադրությամբ լսում երկրի ղեկավարին, որքան էլ սիրեն կամ չսիրեն, քանի որ անկախության գինը վերենդասում ամեն ինչից, ատելության զգացողությունը վերածվեց սթափության, պայքարում են ընդհանուր մեկ բանի՝ պետության շահերի համար, ինչը չի արվել ու չի արվում Հայաստանում։ Հայաստանում հայը հայի դեմ դուրս գալով առիտվեց հակառակորդին ծաղրելու մեզ, ինչն էլ դիտում էր միջազգային հանրությունը։ Հերոս հայերի պակաս չունենք, այստեղ առիթ ունեն մեծարելու խախոլին, ոչ թե հային, նրանց, ում համար ինեց միլիարդներն են թանկ ու կարևոր, ոչ թե հայրենիքը։ Հայաստանում բնակվող քրդերն ու եզդիները ձեզանից ավելի հայ են, ավելին արեցին Հայաստանի համար, Հայաստանը իրենց հայրենիքը համարելով։ Հայաստանում հակառակ պրոցեսներ են կատարվում, օրական օտար երկրից հայ միլիարդատերեր են հայտնվում, կեղծ հայրենասերական կոչերով մեր պետությունը գլորում դեպի անդունդ։ Եթե յուրաքանչյուր հայ միլիարդատեր չակերտավոր օգնության հասներ մեր բանակին, այսօրվա դրությամբ եռաբլուրը այլ տեսք ունենար։ Պին պահեք ձեր միլիարդները։ Վիգեն Ծատրյան Անդրանիկ Փիլոյանի հերոսանալու պատմության մանրամասները։ Ինչպես գիտեք, 2020 թվականի հոկտեմբերի 19-ին Նիկոլ Փաշինյանը մերժեց Վլադիմիր Պուտինի առաջարկը։ Մերժման պատճառներից մեկն այն էր, որ հաջորդ օրը հայկական զորքերը պետք է իշխանասարում հակահարձակում իրականացնեին և հույս կար, որ պատերազմի ընթացքը կփոխվի։ Հակահարձակման պատասխանատուները գլխավոր շտաբի պետի տեղակալ Տիրան Խաչատրյանն ու առաջին կորպուսի հրամանատար Անդրանիկ Փիլոյանն էին։ Ինչպես համարյա ցանկացած հակահարձակում, հոկտեմբերի 20-ի իշխանասարի հակահարձակումը ևս առաջին ժամերին լավ ընթանում։ Սակայն չսպասելով հետագա ընթացքին, գլխավոր շտաբը իշխանություններին զեկուցում է հաջողության մասին։ Նույնիսկ Արցունը հրապարակավ հայտարարում է, որ ադրբեջանական 3 բրիգադ շրջափակման մեջ է։
Նիկոլ Փաշինյանը իր հերթին չլինելով զինվորական, բնավորության համաձայն անվերապահ հավատում է զեկուցածին ու ահավոր ոգևորվում է. Վերջապես հաղթում ենք, ինչ լավ արեցինք, որ 3 Պուտինի առաջարկը մերժեցինք, մտածում էին իշխանությունները. Այդպես ոգևորված, առանց հետագա ընթացքին սպասելու Նիկոլ Փաշինյանը 2 առանցքային հրամանատարներին՝ Տիրան Խաչատրյանին ու Անդրանիկ Փիլոյանին հերոսի կոչում է շնորհում։ Ժամեր անց վատ պլանավորված հակահարցակումը տապալվում է ու հանգեստում հայկական կողմի նորանոր զոհերի, կորուսների ու ռազմավարական խնդիրների, բայց հերոսի կոչումները արդեն տրված էին։ Դանիել Իոնիսյան։ 3 շատ հետաքրքիր զրույց ունեցա իմ շատ լավ ընկերներիցս մեկի հետ, ով զրույցի ժամանակ տվեց հետևյալ հարցը. Ինչպես ես վերաբերվում զոհերի հարազատների լկտի գրեհիկ պահվածքին, կառավարության շենքի դիմաց, ովքեր իրենց թույլ են տալիս, կնոջը ոչ հարիր խայտարակ լեքսիկոնով արտահայտվեն, էժան քայլերի դիմեն։ Տվեցի քաղաքական հոգեբանական պատասխան։ Նախ արի հստակ առանձնացնենք իրական անդառնալի կորուստ ունեցողին ու էժանագին շոու մասնակիցներին։ Երբեք Կարինտոնոյաններին նույն հարթության մեջ չեմ դրել իրապես սկացող մայրերի հետ։ Նման գրեհիկ, անտակտ, վուլգար կանայք նախ չեն հարգում իրենց զոհվածի շիրիմը, հիշատակը, հետո իրենք իրենց։ Գտնում եմ, նմանները ծախված են ու անուղեղ, դրանց տեքստից էլ երևում է, որ գրոշների դիմաց վնգստում են։ Պայքարի ընթացքում շատ դասեր եմ սերտել, որոնցից ամենակարևորը տարբերել կեղծ մարդու վնգստոցը բանական մարդու կառուցողական քննադատությունից։ Նման փնթիրները արժանի չեն հարգանքի, կարեկցանքի, հոգեբանական աջակցության։ Իրենց հարազատի շիրեմը ծախողը, տարբեր հարցերում քաղաքական դիվիդենդ շահողը, վարչապետ Փաշինյանի հասցեին ոռնացողը լուրջ հոգեբանական խնդիրներ ունի։ Ցավը կուրացնում է մարդուն շատ սխալ, ալոգիկ, հոգեբանական մանիպուլյացիայի ենթարկող մի արտահայտություն է, որը միշտ փորձում են նստեցնել մարդկանց ուղեղում։ Վստահաբար ասում եմ, ցավը չի կարող փոխել մարդու էությունը։ Այո, ժամանակավորապես մթակնում է ուղեղը, բայց բանական մարդը երբեք բանջարի չի վերածվի։ Երբ մարդը էությամբ տգետ է, ապա նախկինում էլ այդպիսին է եղել։ Չեմ գտնում, որ նրանց կյանքը ավարտված է, որովհետև տղերքը անմահացան հանուն մեր վաղվա օրվա, մեր երկրի անկախության համար։ Նրանք մեզ իրենց կյանքի գնով երկրորդ կյանք պարգևեցին։ Դիրքորոշում ես ոչ թե անձնամոլություն է Փաշինյանի նկատմամբ, այլ հերթական անգամ շատերին առ30-ն է իրականության հետ։ Վաղը Նիկոլ Փաշինյանի փոխարեն կարող է երկրի ղեկավար լինել Պողոսը կամ Պետրոսը, ով նույնպես դավաճան չի լինի, և ես նորից նման դիրքորոշում կհայտնեմ։ Այս հարցով հետս չբանավիճեք, անիմաստ է, որովհետև առանձին զրույցներում կբերեմ հստակ օրինակներ։ Առավել քան համոզված եմ, որ իմ այս ընդհանուր դիրքորոշման հետ համամիտ կլինի մասնագետը, հոգեբան ընկերս։ Ընկերներից կհորդորեի չհավատալ նման փողի գերի որդեգորույս մայրերի ոչ արցունքներին, ոչ էմոցիոնալ դաշտին, որովհետև նրանք շատ դեպքերում հմուտ կապիկներ են։ Հետգրություն, սիրելի ընկերներ, հարազատներ, ահա ձեր դատին ներկայացրեցի այս ստոր պորնիկ տեսակի բարեհոգեբանական տեսակը։ Շնորհակալ եմ ընկերոջս, ում հետ գրեթե բոլոր հարցերում համակարծիք ենք, նման կարևոր հարց բարձրացնելու բովանդակալից զրույց ունենալու համար։ Ի տարբերություն որոշ մարդկանց ես ռեալիստ եմ, լայն մտահորիզոն ունեցող անձ, ով շարժվում է բացառապես պետական շահով։ Արսեն Արշակյան։